Բայկերի եւ այգիների բարեկարգում հանգստի գոտիների վերականգնում ֆուտբոլի խաղադաշտերի կառուցում աշխատանքային հերթական խորհրդակցության ընթացքում վարչական շրջանների ղեկավարները իրենց զեկույցներում ներկայացրել են իրականացված ընթացիկ ու նախանշվող ծրագրերը քաղաքապետ Ավինյանը հանձնարարել է նոր նախագծերը կազմելիս ուշադրություն դարձնել որակին կիրառելով նոր լուծումներ Մինչև տարեվերջ ամբողջությամբ կավարտվի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հարակից շուրջ 2500 քառակուսի մետր հատվածի բարեկարգման ծրագիրը։ Մայրաքաղաքում շարունակվում են արժեքավոր ծառատեսակների լրացման աշխատանքները՝ Մաշտոցի, Իսակովի, Ազատության և Գայի պողոտաներում, ինչպես նաև Վազգեն Սարգսյան փողոցում տնկվել են սոսիներ ու կաղնիներ։ Աշնանային հետ ընթացքում էլ ձևավորվել է ավելի քան 4600 ծառ։ Երևանի կենտրոնի շուրջ 40 փողոցներում ու պողոտաներում նոյեմբերի 13-ից արգելվել է 2.5 տոննա առավելագույն քաշը գերազանցող բեռնատարների մուտքը։ Սահմանափակումը կտևի առավոտյան 7-ից մինչև 21:00-ին։ Մայրաքաղաքի համար պատմամշակութային խոշոր արժեք ներկայացնող թաղամասի կոնդի վերակառուցման ծրագիրը գործնական ընթացքում է։ Համայնքն ու գործադիրը թաղամասի բնակիչների հետ քննարկել են հայեցակարգի մրցույթի երկրորդ փուլի մեկնարկն ու առաջիկա անելիքները։ Կոնդեցիների գույքային միավորների օրինականացման համար ի դեպ արդեն իսկ քաղաքապետարան մուտքագրված 167 դիմում կա։ Երևանի քաղաքապետարանը նախաձեռնել է նոր գլխավոր հատակագծի մշակման աշխատանքներ։ Գործընկեր կառույցների աջակցությամբ կհավաքագրվեն ու կհամադրվեն քաղաքում առկա անհրաժեշտ բոլոր տվյալները, որոնք էլ կդառնան հիմք նախագիծը կյանքի կոչելու համար։ Այսօրվա քննարկումից հետո բավականին օպերատիվ կերպով կսկսենք համախմբել բոլորիս ուժերը, որպեսզի գլխավոր հատակագիծ ստանանք, որպեսզի ստանանք Երևան քաղաքի զարգացման տեսլական։ Կադաստրի կոմիտեն հանդիսանալով տարածական տվյալների ենթակառուցվածքի եւ համապատասխանաբար գեոդեզիա եւ քարտեզագրության ոլորտը համակարգող պետական լիազոր մարմին իր պատրաստակամությունը հայտնել այսօր որոշակի տեղեկատվությունների փոխանակման եւ համապատասխան Հանաբար Երևան քաղաքի կադաստրային քարտեզների ուղղման առումով մեր Երևան նախագիծը ունի այդ հնարավորությունները հավաքագրել մեր պոտենցիալը հանրապետության լավագույն քաղաքաշինարարներին եւ ձեռնամուխ լինել այս կարևորագույն փաստաթուղթը մշակելուն Քաղաքի ռազմավարական զարգացումն ապահովող կարևորագույն այս փաստաթուղթն այսօր հնացած է եւ չի համապատասխանում առկա պահանջներին ավելին տարիներ շարունակ իրականացված անկանոն կառուցապատման հետևանքով առաջացել են տարատեսակ շեղումներ Ուղղակիորեն բարդությունից վախենալով եւ այս բերը չվերցնելով մենք ավելի ու ավելի կխորացնենք Երևանում արդեն իսկ առկա խնդիրները գլխավոր հատակի քաղաքաշինական առաջադրանքը մշակման փուլ է անցել հիմա պարոն քաղաքապետը կնայի եւ հավանության արժանանալու դեպքում արդեն կներկայացվի ավականու հաստատմանը քաղաքապետը ամենայն լրջությամբ տրամադրված է կար ժամանակում ունենալ փաստաթուղթ, որի հիման վրա արդեն հեռանկարային մշակումներ տեղի կունենան Երևան նախագիծն այժմ նախապատրաստական աշխատանքներ է տանում համայնքի ու գործադիրի թիմին կմիանա նաեւ ճարտարապետների պալատը Սա բոլոր առումներով նպաստելու է քաղաքաշինական ծրագրերին, բոլոր առումներով նպաստելու է ավելի կարգավորված քաղաքաշինություն ունենալ, ավելի տրամաբանված ճանապարհային ցանց ունենալ, տրանսպորտային ցանց ունենալ եւ սա խորքային եւ հիմնային աշխատանք է, որի կարևորությունը դժվար է գերագնահատել։ Նախաձեռնությունը պատասխանատու է նախատեսված Երևանի առաջիկա տասնամյակների համար։ Այն կլինի քաղաքի անընդհատ զարգացումն արտահայտող թվայնացված մի փաստաթուղթ, որն ապահովելու է Երևանի համաչափ ու դինամիկ զարգացումը։ Հիմնական պատնա Պոլիս պանել են գնի, մենք մնանք այս անկողնու մեջ, այ այս վիճակումա։ Չի լինելու անհատական մոտեցում, բայց լինելու է ընդհանուր արդար բոլորի համար բարելավող մոտեցում, սա մեր առաջարկն է։
4-րդ կարգի վթարայնության Արցախի 4-րդ նրբանցքի 10-րդ հանրակացարանային եւ 10 կոտորակ 1 շենքերի բնակիչներն այսուհետ կապրեն անվտանգ ու հարմարավետ պայմաններում։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը շուրջ 40 ընտանիքների հանձնել է նոր բնակարանների բանալիներ ու բնակարանների գնման վկայականներ։ Շատ ուրախ եմ, որ այս կարճ ժամկետում մեր մի քանի ամիս առաջ տեղի ունեցած հանդիպումից հետո մենք այսօր արձանագրում ենք այս կարևոր արդյունքը։ Եվ այս արդյունքը այն մասին է, որ 4-րդ կարգի վթարային շենքերում Երևան քաղաքում որևէ մեկը չպետք է բնակվի, որովհետև ձեր անվտանգությունը մեզ համար առաջնահերթություն է։ Քաղաքային իշխանությունը գործընթացը քննարկումների տեղափոխեց գործնական փուլ ու հասավ խնդրի հիմնավոր լուծմանը։ Ավինյանը, որ ասեց, 4-5 ամսում դու դուրս է գալու։ Մի տեսակ այնց հույս մեր շնչեց մեր բնակչության ու համոզված էին, որ կլիներ։ Սպասում ենք հենց այս օրվան, որ բանալիները ստանանք, որ նոր բնակարան ունենանք, որովհետև մեր երեխեքի ապագան է այդ։ Գնման վկայականներով հնարավոր կլինի բնակարաններ գնել ինչպես ժամանակին կառուցված, այնպես էլ նորակառույց շենքերում։ Բնակիչների մի մասին էլ տրվում են բնակարաններ արկա ֆոնդից։ Բացի նրանից, որ դուք ինքներդ էլ կարող եք փնտրել այլ տարբերակներ, մենք ունենք կոնկրետ երկու կառուցապատող, որ այս գնային շրջանակում համաձայն են կառուցապատող դուք կհամագործակցեք։ Իհարկե, եթե ձեզ իր հետ պայմանները ձեր ընդունելի են, եթե նույն գնով կտա այլ կառուցապատող, ոչ մի խնդիր, որտեղ ուզում եք քաղաքի մասում նայեք։ Չնայած նրան, որ համայնքը փաստացի չունի բնակարանային պայմանների բարելավման պարտավորություն, կարևորելով 4-րդ կարգի վթարայնության շենքերում առկա վիճակը, պետության աջակցությամբ ու կառուցապատողների հետ գործակցությամբ իր վրա է վերցրել խնդրի հիմնավոր լուծման կարևոր հանձնառությունը։ Երևանում մեկնարկել է ամանորյա տոնական ձևավորումը։ Այս տարի հիմնականում կօգտագործվեն նախորդ տարվա լուսավորության դեկորները։ Այս մասով նոր ծախսեր համայնքը չի արել։ Անցած տարի, երբ մենք ամանորյա լուսավորության սարքավորումներ էինք ձեռք բերում, շատ քննարկումներ եղավ, ինչքանով էր արդարացված, ինչքանով արդարացված չէր, գնային առումով եւ այլ հարցերով։ Եվ մի տարի անց արդեն կարևոր եմ համարում արձանագրել, որ ոնց որ այն ժամանակ ասում էինք, որ այո, արդարացված է, որովհետև սա մեկ անգամյա օգտագործման գույք չի եւ բազմակի օգտագործման նյութա լինելու, ազն արդեն այս տարի այդ մեր ասացի ապացույցը կարող եք տեսնել, վստահ եմ տեսնելու եք նաև հետագա տարիներին։ Աշխատանքներն իրականացնում է մասնավոր ընկերությունը։ Հանրապետության հրապարակի եւ գլխավոր տոնածառի ձևավորումը եւս կլինի նույնը։ Տեխնիկական առումով, սակայն, մոտեցումը կտարբերվի։ Լուսավորության անցկացման համար կտեղադրվեն թեթև մետաղական կոնստրուկցիաներ, որոնք ավելի փոքր միջամտություն կպահանջեն։ Հանրապետության հրապարակի շենքերի զարդարումը իրականացվելու է մի փոքր այլ եղանակով։ Պատկերը, որը դուք տեսել եք անցած տարի, այս տարի էլ նույն պատկերն եք տեսնելու, բայց տեխնիկական առումով պատրաստվելու են թեթև մետաղական կոնստրուկցիաներ, ժողովրդական լեզվով ասած այսպես կարկասներ, որոնց վրա ամրացվելու է սարքավորումները եւ էլի անցքեր լինելու են, բայց դրանք լինելու են անհամեմատ ավելի փոքր թվով եւ լինելու են հիմնականում այն անցքերը, որոնք անցած տարի բացվել են, լցվել են, այս տարի նորից բացվելու են, օգտագործվելու են եւ ինչպես անցած անգամ, այդպես էլ հիմա նորից ծրագրի իրականացումից հետո լցվելու են։ Թեև ձևավորումն ավելի ընդգծված կլինի քաղաքի կենտրոնում, բայց տոնական մթնոլորտ կապահովի բոլոր վարչական շրջաններում։ Մայրաքաղաքի բնակիչների ու հյուրերի համար այս տարի կգործի նաև ամանորի և Սուրբ Ծննդի անտոնավաճառը։ Մենք պետք է կամաց-կամաց հասնենք նրան, որ վարչական շրջաններով մեր քաղաքացիները նոր տարվա շունչը զգան նույնքան ուժգնությամբ եւ նույնքան կարևորված իրենց զգան, ինչքան կենտրոնի բնակիչները։ Ամանորը եւ տոնակատարությունները, որ անում են, առաջին հերթին դրա շահառուները, իհարկե բոլորս ենք, բայց առաջին հերթին դրա շահառուները հենց երեխաներն են։ Մենք չենք կարող երեխաներին ասել, երեխաներ, սպասեք, մի մեծացեք, ձեր մանկությունը մի պահ սառեցրեք, պետքա այդ մանկությունը լինի վառ։ Նաև Արցախի ժամանած մեր բարեկամները, մեր քույրերը, մեր եղբայրները եւ երեխաները այդ տոնակատարության կարիքն ունեն։ Քաղաքի տոնական լույսերը կմիանան դեկտեմբերի 10-ից հետո։ Մինչև այդ ձևավորման աշխատանքները կշարունակվեն։ Դրանց մի մասը կիրականացվի գիշերային ժամերին, բնակիչներին հնարավորին քիչ անհարմարություն պատճառելու համար։ Սիրելի երևանցիներ, մինչև դեկտեմբերի 1-ը ներառյալ անհրաժեշտ է իրականացնել համայնքային բյուջեի նկատմամբ տեղական հարկերի գծով ձեր պարտավորությունները՝ տույժերից և տուգանքներից խուսափելու համար։
Հաճարումները կարող եք իրականացնել առցանց եղանակով, այցելելով Երևանային պաշտոնական կայքի, հարկեր և վճարումներ բաժին ու լրացնել պահանջվող տեղեկատվությունը։ Բանկային քարտերով ձեր պարտավորությունների դիմաց վճարումները կարող եք իրականացնել նաև Երևանի վարչական շրջանների քաղաքացիների սպասարկման տարածքներում արկափոստ տերմինալներով և Հայփոստ ՓԲ-ի գրասենյակներում։ Վճարումները կարող եք իրականացնել նաև հետևյալ բանկերի և վճարահաշվարկային կազմակերպությունների սպասարկման գրասենյակներում, ինչպես նաև բջջային հավելվածների միջոցով։ Իդեպ, Երևան համայնքի նկատմամբ տեղական հարկերի, տուրքերի և մատուցվող ծառայությունների դիմաց վճարների, համայնքային սեփականության իրավունքով պատկանող գույքի վարձակալությունից կամ օտարումից առաջացող պարտավորությունների վերաբերյալ տեղեկատվությունը տրամադրվում է վարկային բյուրոյին, և ձեր պարտավորությունների ժամանակին չկատարելը կարող է ազդել վարկունակության վրա։ Հիշեք, ձեր պարտավորությունների կատարմամբ դուք նպաստում եք համայնքի զարգացմանը, որտեղ բակերն ու խաղահրապարակները բարեկարգված են, վերելակները փոխված, իսկ մանկապարտեզները հիմնանորոգված։